Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Էմմա ջան, ինչ բնական ես խաղում, աղջիկս, քո մոտ ամեն ինչն է բնական, արևս, ես քեզ շատ եմ սիրում, երջանիկ եղիր, Աստված քեզ պահապան, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ես կնախընտրեի, որ Միսակի սպանության համար Գարիկին չդատեն, թող Դիանային դատեն։ Արման ջան, ասա գնացել էի ասեի, որ Էլկայի հետ պետք է մեկնեինք, բայց չհասցրինք ասել։ Սառա ջան, թող իրան, թող մենակ տառապի, դու էլ մի օրի չես, մեկը լինի քեզ հանգստացնի, թող, ինքը արժանի ա տառապելու։ Ռեբեկա ջան, պապիկդ ճիշտ է ասում, այդքան մի տանջվիր, դու օգնեցիր քո հարազատներին, գրել են հեռուստադիտողը։ Նարինեն, որ ուժեղ և սթափ կին լիներ, Սարոյանի հետ արագ հանգուցալուծումներ կգտնեին, թե չէ կարծեք, թե աղջիկներից չորրորդն է։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները։